Նա դեռ մանկուց գիտեր, որ շատ բարձունքների պիտի հասնի։ Իսկ եթե չունենար ձգտում, չկարողանար կենտրոնանալ իր և իր նպատակների վրա, ապա առաջ չէր կարող շարժվել, առավել ևս չէր կարող բարձունքների հասնել։ Ողջույն հարգելի հեռուստատիտողներ։ Այս բոլոր խոսքերս վերաբերվում է մի այնպիսի անձնավորության, որը երբեք կանգ չի առնում կես ճանապարհին և չի կարողանում դավաճանել սեփական երազանքները։ Շարժվում է միշտ առաջ, իր ուժերին վստահելով։ Գոր Վարդանյան։ Այս անունը հայտնի է Հայաստանում գրեթե բոլորին։ Երիտասարդ սերունդը ջանում է հիմնականում նմանվել նրան, իսկ շատ ծնողներ իրենց փոքրիկներին Գոր են անվանում։ Գորը յուրաքանչյուր քայլին, շարժմանը, խոսքին հետևում են ոչ միայն Հայաստանում, այլ նաև նրա սահմաններից դուրս։ 1972 թվականի հունիսի 12-ին Երևանում ծնված Գոր Վարդանյանը չի դադարում մինչև օրը զարմացնել և հիացնել թե հայաստանաբնակ և թե արտերկրում բնակվող հայերին։ Նրան հարգում և բարձր են գնահատում պրոֆեսիոնալները և նրա կարծիքը հաշվի են առնում մասնագետները։ Հիանալի մարզիկ, դերասան, պրոդյուսեր, ռեժիսոր, սցենարիստ, երգահան, 4 գրքերի հեղինակ, կասկադյոր, մարզիչ և իրավաբան և այս ամենի հետ մեկտեղ նաև Գոր Վարդանյանը ուշադիր ամուսինը և իհարկե օրինակելի 5 զավակների հայր։ Գոր Վարդանյանը, հանդիսանալով միջազգային դուքենդո ֆեդերացիայի նախագահ, ստանձնել է նաև Երևանի քաղաքապետի խորհրդականի պաշտոնը։ Նախ սա ինձ համար մեծ պատասխանատվության աստիճան էր, որովհետև ինձ վստահվել է այս պաշտոնը, ասեմ, խորհրդականի պաշտոնը, որ սա մեծ պարտականություն ա դրել իմ վրա, իմ ուսերի վրա, և ես արդեն, եթե այն ժամանակ կարողանում էի որոշակի ժամեր օրվա մեջ հանգիստ լինել, այս պարտականությունը դրվելով իմ վրա, ես արդեն դա էլ չեմ կարողում հանգստանալ, որովհետև ամեն ինչին պետք է ավելի լուրջ մոտիկանալ, երբ որ քեզ վստահում են ինչ-որ մի գործ, ուրեմն դու արժանացել ես այդ վստահության, ուրեմն հետս հետև հաջորդ քայլերի մեջ պետք է կարողանաս այդ վստահությունը արդարացնել քո աշխատանքով։ Ես իմ ազգին ցանկանում եմ առաջի հերթին, որ սիրեն իրար, որ գնահատեն մեր ազգի մարդկանց, գնահատեն ոչ թե մահանալուց հետո, այլ մինչև մահանալը, որովհետև մենք ազգովի ունենք բնավորություն, եթե մերնա չենք սիրում, եթե յանով ավերջանում ազգանը, ուրեմն վատը պետք է լինի, եթե յանով չի, ուրեմն լավը պետք է, ոչ, ես ձեզ ասեմ, որ շատ եմ շփվել աշխարհում տարբեր ազգությունների մարդկանց հետ և վստահ եմ, որ մեր մեջ մենք պետք է սիրենք մեզ, մենք պետք է գնահատենք մեզ, մենք պետք է մեր աշխատանքները գնահատենք և որից հետո ստիպենք ուրիշ ազգերին, որ մերին գնահատեն, եթե մենք չգնահատեցինք և միասին չեղանք, ուրիշները չեն գնահատի, սա է ամենակարևոր գաղափարախոսությունը մեր ազգի մեջ, որ բացակայում է, որովհետև մենք փոքր ենք մնացել, մենք փոքր ենք, մենք կոտորվել ենք, մենք այսքան փոքր երկիր ենք եղել մենակ մի բանի պատճառով, որ մենք չենք սիրում իրար, մենք չենք սիրել իրար, մենք ենք մեզ կոտորել ավելի շատ, քան ստե մեր թշնամին։ Ես ինչ կցանկանամ, որ սիրենք իրար, լինենք իրար կողքին, լինենք իրար հետ և պայքարենք մեր արտաքին թշնամիների դեմ, սա է հիմնական մեր պրոբլեմը, սա կցանկանամ, որ մեր ժողովուրդը ավելի համակերպվի, ավելի համախմբվի իրար հետ։ Նայելով Գոր Վարդանյանի դեմքին, երբեք չես կարող պատկերացնել, որ այս անձնավորությունը անցել է մի դժվարին ճանապարհ, որտեղ եղել են վերելքներ, անկումներ, հարվածներ և դավաճանություններ։ Այսօր Գոր Վարդանյանը հանդիսանում է որպես քաղաքապետի խորհրդական և միջազգային դուքենդո ֆեդերացիայի նախագահ, բարձր պայելով իր հայրենի անունը, չխախտելով իր կյանքի սկզբունքները։ Ավարտելով ծրագիր, ուզում եմ ավելացնեմ, որ ազգը հպարտ է, որ ունի նման քաղաքակիրթ, աշխատասեր և պատվավոր քաղաքացի՝ Գոր Վարդանյան։ Հիշեք այս անունը և հպարտացեք։ Բարին ձեզ։